Մենք ուղիղ եթերում ենք, սա բարև երկիրն է, շարունակում ենք մեր ընթացքը, եւ դուք կարծում եմ թե հեռուստատեսությամբ, թե ռադիոյով եւ թե տարբեր տեղեր բաներներում կտեսնեք մի վերնագիր, որը որ ձեզ կարծում եմ պիտի որ հետաքրքրեր՝ արև, սարեր ու սեր։ Սա մի ամբողջական գեղեցիկ պատկեր է, որ տանում է դեպի Հայաստան, որտեղ արև միայն մեզ մոտ կա, մենք ինչ արև, սարեր բնականաբար ունենք եւ հասկանանք թե ինչ սեր կա այստեղ։ Մեր հյուրերն են Միքայել Պողոսյանը, ֆիլմի ռեժիսոր, դերասան եւ Տիգրան Գյուլումյանը։ Կրկին դերասան, բարի լույս։ Բարի լույս։ Հենց միանգամից քննարկեցինք վերնագրից եւ ճիշտ գնացինք դեպի այդ տեղ, որտեղ ամենը կատարվում է Հայաստանի եւ Հայաստանի մասին է, արև, սարեր ու սեր։ Ճիշտ է։ Անպայման։ Բայց կարծում եմ այս սարերի մեջ էլ սեր կա եւ արևի մեջ էլ սեր կա։ Սեր կա առհասարակ ամեն տեղ, բայց ինչու եք առանձնացրել այդ ամենը։ Դե ինչ որ տենց չենք առանձնացնում, ընդհակառակը ամբողջական է դարձրել այդ հասկացությունը, որ իրականում բնորոշում է մեր Հայաստանը։ Դե սերը ամենտեղ կա, ամենուր է սերը։ Հարցնանում է թե ինչ մոտեցում ունես եւ ինչ արարքներ ես գործում հանուն սիրո։ Եվ մենք էլ փորձեցինք հերթական անգամ սիրո բացատրություն անենք մեր հանրությանը, որովհետեւ այդքան հաճախակի չենք ունենում այդ առիթը։ Եվ ստացվեց մի պատմություն, որտեղ լծվեցին բավականի պրոֆեսիոնալ մարդիկ, որոնց մեջ սերը բոց կլտում էր, եւ մեկ անգամ եւս հնարավորություն ունեցան ամեն մեկը իր կողքի գտնվելով ստեղծել այս պատմությունը։ Ենոքաբան Իջևանի շրջան ինքնին արդեն դրախտային մի տեղ, հրաշք մի տեղ, որտեղ այդ թիմը, մեր թիմը, որը հավաքեցի, իդեպ ֆիլմի ռեժիսորը եւ ես եմ եւ միևնույն ժամանակ Գարիկ Մաշկարյանը, որի հետ մենք ստեղծեցինք Երևան ջան ֆիլմը, օպերատոր Ռուբեն Գասպարյանը եւ կան ֆիլմի ամենակարևոր արմատներից մեկն, սցենար։ Սցենարը գրեցի ես ու շատ արագ, տենց պատահում է, երբ որ նյութը այնքան ես գրավում եւ հստակ տեսնում ես բոլոր հերոսներին եւ միանգամից հանձնում ես թղթին։ Բայց բնականաբար դա առաջին պրոցեսն է, առաջին этаպն է եւ հետո պետք է գոնե կարողանաս այդ հերոսներիդ իրականում գտնել եւ ցուցադրել։ Եվ իրական հերոսներից մեկը գտնվեց արդեն։ Այո, այո, Տիգրանի դեմքով։ Ամենաբարդ կերպարներից։ Բարդ կերպարը։ Ամենաբարդ, որովհետև ես գրում էի հերոսի անունը BBA-ի դրել։ Դա իդեպ ասեմ, որ ֆիլմը նկարչի մասին է, Զատիկ անունով, որը ապրում է Ենոքավանում, ապրում է իր կյանքով եւ կողքին ունի իր մտերիմ ընկերը BB-ին։ Եվ միասին ստեղծագործում են, միասին վայելում են այդ բնությունը, բաներ են անում, ցենց օյիններ են վերում։ Պարոն Պողոսյան, ես քնդրեի, որ մնացած կերպարներին էլ մի քիչ անդրադառնանք, որպեսզի տրեյլերից առաջ բրե անոնս ունենանք, որ հիմա ցույց ենք տալու տրեյլերը, որպեսզի բոլորն էլ իմանան, թե օ, ահա, սա նայր, սա նայր։ Մինչև Տիգրանի խոստալը երկու բառ եմ ասեմ հերոսների մասին, ուրեմն հերոսուհին Մոսկվայա բնակ Անաստասիան է, որը կերտել է բավականի անվանի դերասանուհի Մոսկվայից Ելենա Պալյանսկա։ Մենք նրան հրավիրեցինք եւ հաստատեցինք այդ դերում։ Երկրորդ հերոս դերակատարը դա մեր Ռուբեն Մուրադյանն է, մեր բալետի մեծ վարպետը, ես կարող եմ վստահորեն ասել, Սպարտակի դերակատարը։ Այո, այո։ Եվ ինչ ասեմ, հատուկեն տենց ի հայտ են գալիս այդպիսի պարարվեստին նվիրալներ։ Գրետա Մեջլումյանը կա, բոլորին քաչ հայտնի, դեբյուտի կարգավիճակով հանդես եկավ Վերանիկա Սարոյանը ռուսական թատրոնից, կա Նիկոն Լեննականի, մեր Սամվել Արաքելյանը, որը ինձ թվում է այստեղ
դաս հետաքրքիր կերպարա ստեղծել։ Ում եմ մոռացել։ Եվ իհարկե Տիգրանը, Բիբին, երևի մի երկու խոսք ասես։ Ո՞վ է Բիբին, Տիգրանը, ձեզ։ Հա, Բիբին քիչ առաջ ինչպես ասեց, միամիտ պարս, հասարակ, գյուղի, բայց շատ նվիրված ընկեր հերոսին, նկարիչին, Զատիկին, այնքան նվիրված ու այնքան երբեմն ֆիլմի մեջ կերպարային Զատիկը իր արվեստի, որպես նկարիչ կերպարով, իր սենց բարդ փիլիսոփայական մտքերով, իր ոչ ստանդարտ գործողություններով, խնդություններով, երբեմն այդ թվացել տարօրինակությունների մեջ Բիբին կարծես թե հավատում է, որ սա է ճշմարտությունը, սա է իրականությունը, ապրում է դրանով, լացում է, հուզվում է, ոգևորվում է, ծիծաղում է, ու ընկեր, որին նվիրված ամբողջությամբ, և յուրաքանչյուր պրոբլեմ, յուրաքանչյուր խնդիր, յուրաքանչյուր զգացողություն, ինչ Զատիկն է ապրում, Բիբին ցես վերցնում է իր մեջ, ու տակում է, ու էլ ավելի շատ ցես փորձում է արձագանքել բոլոր այն զգացողությունները, ինչ որ ինքերը Զատիկ ունի։ Երևի թե Զատիկը խտացած էմոցիաներն են և գալիս է Բիբին մի քիչ ավելի լակմուսի թերթի պես, որ մի քիչ ավելի պարզի մեջ ասի ամենը, որպեսզի կողքից էլ երևի թե հասկանա, ա, երևի սա էր, ցես սա չէր, որովհետև սովորաբար ամենք էլ մի այդպիսի ինքեր ունենում ենք, երբ դու խոր ապրումներ ես ունենում, և նա պարզապես քեզ մի բառ է ասում, որ ա, ճիշտ է, երևի տենց էր, երևի թե նման համեմատականներ կարելի է տանել։ Երևի, երևի։ Ես առաջարկում եմ, ես պայն դիտենք տրեյլերը և գտնենք այն բոլոր մարդկանց, ում դուք նշեցիք, և ընդհանուր հասկանանք, թե ինչի մասին է ֆիլմը լինելու։ Ես պայն դիտում ենք Արև, Սարեր ու Սեր ֆիլմի տրեյլերը, որը էկրաններ կբարձրանա մայիսի 3-ից։ Խնդրեմ, համեցեք։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, հաշվի առնելով ձեր երաժշտականությունը և ձեր սերը հանդեպ երաժշտության, այստեղ պիտի նաև նկատել երաժշտական ձևավորումը, կոմպոզիտորին ոնց որ թե բաց թողեցինք։ Այո, շատ կարևոր, ոչ միայն կոմպոզիտորին, նախ ուզում եմ նկարչի մասին խոսել, ֆիլմի նկարչին, որի ստեղծագործությունները ներկայացվելու են ֆիլմում որպես Զատիկի աշխատանքներ, Արմեն Աթանյանի գեղանկարչությունն է, որը և ֆիլմի գլխավոր նկարիչ բեմադրիչն է։ Եվ իրոք ամենակարևորը երաժշտությունը, քանզի այս անգամ աշխատեցի ուրեմն երիտասարդ մի կոմպոզիտորի հետ, որ ինձ համար չի կարելի ասել հայտնություն էր, ես նրա մասին շատ էի լսել և որոշ բաներ լսել էի, բայց արդեն երբ որ աշխատում ես, նոր հասկանում ես նրա դիապազոնը, նրա մտածողության չափը, նրա ինտելեկտը երաժշտական, դա Անդրանիկ Բերբերյանն է, որը ես կարծում եմ դեռ իր խոսքը կասի թե կինո երաժշտության մեջ, թե ընդհանրապես իր ստեղծագործություններում։ Կարծում եմ երաժշտությունը ստացվել է և դա շատ կարևոր մի մտնոլորտ է ստեղծում ֆիլմը։ Այնտեղ նաև լսեցինք ձեր ձայնը, գիտենք, որ դուք հրաշալի երգում եք, ինչպես եղավ, որ որոշեցիք, որ պետք է երգի Զատիկ։ Չէ, իդեպ այդ երգը շատ սպոնտան է ստեղծվել, նույնիսկ չգիտեմ այդ երգը որտեղ եմ լսել, միգուցե ինքս եմ հնարել հենց խաղահրապարակում այդ երգը սենց ի հայտ եկավ և ամբողջ խումբը այդ մերիկ-մերիկն էր երգում։ Այնպես որ գիտեք ոնց, հա, դու ամեն ինչ քո ձեռքում ա, ոնց որ դու ես և պրոդյուսերը և կազմակերպիչը և կարող ես քո բոլոր շնորհքները մի դերի մեջ ցուցադրել, բայց ես շատ զգուշորեն եմ այդ ամեն ինչին վերաբերում, ոնց որ այստեղ Զատիկը ոնց մի փոքր մի քանի ոնց երկի նման տենց արտահայտվում է։
Այսպես որ շեշտ չի դրված։ Մի փոքր դետալը, հետո որևէ տեղ մի ուրիշ ալիքի փոթորիկ է ստեղծում, այդ կոնկրետ իմ մասին է խոսքը, այդ արդեն հասկացաք, թե որ ժամանակ եւ ինչ է դարձել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ հյուրընկալության համար։ Մայիսի 3-ին բոլոր կինոթատրոններում փակ դիտում լինելու է հատուկ ԶԼՄ-ների համար, որ գան ըստեն լուրջ քննարկեն, ասեն, գիտեք ինչ, այս ֆիլմը տենց։ Ինչո՞ւ բան կազմակերպել է, թե ոչ։ Հատուկ դիտումներ չեն կանոն։ Բարձրապես բոլոր ցանկացողները հնարավորություն կունենան։ Սա լոկալ ֆիլմ է, թե նաև մասնակցելու է որևէ փառատոնի դրսում ներկայանալի ֆիլմ դառնալու։ Հուսանք, որ արդեն ուղարկել եմ Իտալիա Սալենտո փառատոն, որտեղ անցած տարի ստացա մրցանակ։ Այս անգամ ուզում եմ Թուրքիան փորձեմ այդ փառատոնում մեր ֆիլմը։ Շնորհակալություն։ Ձեզ մոտ ֆիլմերը ստացվում են, այնպես որ շահում եք դուք, շահում են նաև հանդիսատեսը դիտելով լավ ֆիլմեր։ Շնորհակալություն ձեզ հյուրընկալության համար, ձեզ մաղթում ենք ամենայն բարք և իհարկե մայիսի 3-ին հրաշալի ցուցադրություն։ Շնորհակալություն, կսպասենք նորանոր աշխատանքներով։ Մեր հյուրերն էին Միքայել Պողոսյանը, դերասան, ռեժիսոր, Արև Սարեր ու Սեր ֆիլմի գլխավոր հերոս և Տիգրան Գյուլումյանը, նույն ֆիլմի դերասան։ Մնացեք մեզ հետ, ծաբարև երկինը կվերադառնանք գովազդից հետո։